Nach Kännütinansneli qəxəndrən başağnortagərvəl mərəlikin. Aidvarn ay suhet Azərbaycançilərə qarogən anvanel dzhoxkhi zor. PB-in hajoxvelə hakarakorthi araçiqoqşarəsyunernu qentaniuzə voçnçatsnel meq vayrum. Suren Sarumyan. Shamshan.com-a gərumə. Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է՝ 3 երկրորդին հակառակորդը փորձել ևոր է կատարել հարձակման փորձեր ռազմաճակատի ամբողջ երկարությամբ։ Այդ փորձերը հատկապես ինտենսիվ են եղել Մարտունուի եւ Շուշի ուղություններով։ Մարտունու ուղությամբ ՊԲ-ի ստորաբաժանումները կատարել են մարտավարական խուսաբարումներ՝ առաջնագիծը մարտվարելու համար ավելի հար մարդարձնելու նպատակով։ Դա մարտավարության մի մասն է։ Երկրորդ ուղությամբ ՊԲ-ին հաջողվել է գوشակել հակառակորդի հավանական գործողությունները եւ նրան առանց Եկող շարեսյուններն ու կենթանի ուժը ոչնչացնել մեկ վայրում այդ վայրն այսուհետ ադրբեջանցիները կարող են անվանել դժոխքի ձոր, որովհետև այդ վայրում ունեցել են մեծաթիվ կորուստներ եւ լուվին ծախողվել նրանց մտահղացումը։ Ներկայումս ՊԲ-ի ստորաբաժանումները վստահորեն զբաղեցնում են իրենց բնագծերը, վերահսկում են օպերատիվ մարտավարական իրադրությունը եւ պատրաստ են կասեստեն հակառակորդի բոլոր ոտնձգությունները։ ԱՀՊՆ մամուլի պատասխանատու Սուրեն Սարումյան Թուրքեն Ահաբեկիչներին ռազմաճակատը դեղափոխում քաղաքացիական աոթանավականների աոթանավերի միջոցով առանց փաստաթղթի Armenpress.am-ը գրում է. Թուրքիան Սիրիայի ցահաբեկչական խմբավորումների ռազմաճակատ տեղափոխումն իրականացնում է քաղաքացիական ինքնավարականությունների եւ քաղաքացիական ինքնավարի միջոցով։ Armenpress-ի զրույցում այս մասին հայտնեց ՀՀ քննչական կոմիտեի քրիয়াգիտական ղարտչի պետ Ռաֆայել Վարդանյանը։ Մանրամասներ ներկայացնելով ձերփակված վարձկան ահաբեկիչ ազգությամբ արաբ Սիրիայի արաբական հանրապետության քաղաքացի Մուհրաբ Մուհամմադ Ալշախերի հարցակնությունից Վարդանյանը նախ շշտեց, որ Մուհրադ Մուհամմադ Ալշխերը, որը համապատասխան գումարի դիմաց ադրբեջանական կողմից ներգրաված է եղել ռազմական գործողություններում եւ նրա հետ տեղափոխվածների խումբը Սիրիայի Արաբական Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության սահմանահատելեն առանց որևէ փաստաթղթի, Թուրքիեի զուուի սահմանապահ զորքերի կամ ոստիկանության կողմից նացմուտքը որևէ կերպ չի խոչընդոտվել։ Ավելին Թուրքիայի Հանրապետության զինե ըստիկանությունն աճակցել են նրանց մտքին Սիրիայից Թուրքիա ասաց Վարդանյանը։ Այդ անձիկ սահմանը հատելիս իրենց մոտ որևէ փաստաթուղթ չեն ունեցել։ Նրանք տեղափոխվել են Թուրքիայի քաղաքացիական ինքնավարակայան։ Այն զինվորական ինքնավարակայնը չի հանդիսացել եւ Թուրքիայի դրսեգրող քաղաքացիական ինքնավարով տեղափոխվել են Թուրքիայի մեկ այլ քաղաքացիական ինքնավարակայան, որտեղից էլ Ադրբեջանի դրսեգրող գրքին քաղաքացիական ինքնավարով տեղափոխվել են Ադրբեջ որը բոլորը եղել են քաղաքացիական այս փոփով քաղաքացիական ինքնավարականների եւ ինքնավարի միջոցով է իրականացվում վարձկանների տեղափոխությունը ասած քրեագիտական վարչության պետը Այդ վարչականներին նախապես տրվել են քաղաքացիական սպորտային համազգեստներ։ Ինենց մոտ չեն ունեցել անձհաստատող որևէ փաստաթուղթ՝ բջային հեռախոս կամ այլ իր։ Ամբողջն իրականացվել է Թուրքիայի հարաբերական ռազմակական ղեկավարության զույի ոստիկանության հովանավորությամբ եւ աջակցությամբ։ Այդ ահաբեկչական խմբավորումների եւ ֆինանսավորումը եւ զինումը իրականացվում է Թուրքիա ռազմակական ղեկավարության կողմից։ Թուրքիան ամբողջությամբ աջակցում եւ հովանավորում է այդ պատերազմը, որն ադրբեջանը սանձազերծել է։ Արցախի դեմ նշեց Վարդանյանը Թուրքի զինվորականներն են ղեկավարում ամբողջ Չրետանին, ԱԹՍ-ները ամբող եւ ռազմական օպերացիաները։ Այս պիսով ամբողջը կառավարվում է Թուրք բարձրաստիճան զինվորականների եւ այլ ցինցարայողների կողմից։ Ավելիվա հՀ քննչական կոմիտեն հրաπαրակել էր ձերբակալված ազգությամբ արաբ Սիրիայի արաբական հանրապետության քահակացի Մոհրաբ Մուհամմադ Ալշխերի հարցակնությունից մեկ հատված, որում Սիրիացին պատմում է, թե Սիրիան որտեղ է բնակվել, ինչպես նա ընդեղ սկսվել հավաքագրումները։ İzmidi երկրաշարժի զոհերի թիվը հասել է 58-ի Թուրքիայի դե Արևմտյան Իզմիր նահանգում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով առնվազն 58 մարդ է զոհվել, 896-ը վիրավորվել։ Ինչպես հաղորդում է Armenian Press-ը կայակոչելով 10-ը, այս մասին նոյեմբերի 1-ին լրագրողներին հայտնել է Թուրքիայի նախագահ Recep Tayyip Erdoğan-ը, որը ժամանել է Իզմիր։ Երկրաշարժի հետևանքով զոհվել է մոտ 58 քաղաքացի, 896 մարդ վնասվածքներ է ստացել։ Անգծել է Թուրքիայի նախագահը Թուրքական հերցստատեացի համ ելույթի ժամանակ։ Ավելիվաղ հաղորդվել էր 55 զոհվածների մասին։ Բացի այդ, առողջապահական նախարար Ֆահրեթին Քոջի խոսքով 2076 փրկարարներ շարունակում են ヴォронոգա փրկարարական աշխատանքները ավերված 8 տների տեղում։ Նախարարը նաև հավելել է, որ հիվանդանոցներից արդեն դուրս են գրվել ավելի քան 680 մարդ։ Իզբուժողություն շարունակում է ցուսաբերվել 214 ստուժացի։ 6.6 բալուժ գնությամբ երկաշարժը ցնցել է Թուրքիայի Իզմիր քաղաքը հոկտեմբերի 30-ին, վնաս հասցնելով Թուրքիայի արևմտքում և հունաստանում գտնվող մի շար քաղաքների։ Ավելի քան 2600 մարդ ապրում է վրանային ճամբարներ գրում՝ youthpure@presket.am, shamshan.com-ը գրում է Ինչպեսի եղանակ է սպասվում Հայաստանում առաջիկա օրերին։ Նոյեմբերի 1-ի ցերեկը եւ 2-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Նոյեմբերի 6-ին սպասվում է անձրև, կամին հarafarevmtian 3-ից 8 մետր/վայրկյան արագությամբ։ Օթի ջերմաստիճանը նոյեմբերի 2-ից 3-ը ցերեկը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Նոյեմբերի 1-ի ցերեկը եւ 2-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Նոյեմբերի 6-ին սպասվում է անձրև։